քաղաքականություն։ Անկարայում նախորդին մեկնարկել են Թուրքիայի, Վրաստանի և Ադրբեջանի զինվորականների մասնակցությամբ Հավերժություն 2012 հրամանատարաշտաբային զորավարժությունները։ Զորավարժությունները տևելու են մինչև սեպտեմբերի 28-ը։ Դրանց մասնակցում է 19 մարդ։ Դրանց վերաբերյալ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրոն Հովանիսյանի կարծիքը լսենք առանց մեկնաբանության։ Մի տեսակ փող գործածությունը ռազմական տերմին է։ Հավերժությունը մի քիչ լիրիկա է ասել։ Ասենք զորավարժության համար ընտրել անուն հավերժություն մի քիչ կներեք գեղարվեստական դաշտից է։ Վերացի ու Թուրքի միջև հավերժություն ինչ որ։ Նշենք, որ այս զորավարժություններն անցկացվում են ամեն տարի։